Classical Armenian, Western Armenian, Eastern Armenian. Mi, meg, meg, erku, yerku, yerku, yerek, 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 chork, chors, chors, hing, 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 vets, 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 yoten, yota, yot, ut, uta, ut, in, ina, ina, tasen, dasa, tasa. Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերքինս և հերքրի. Ով հայր մեր, որ երգինքն ես, քու անունդ սուրբ լա, քու տակավորությունդ կա, քու կամքը դլա, ինչպես երգինքը, նույնպես երգրի վրա. Հայր մեր, որ երկնքում ես, քու անունը թող սուրբ լինի, քու արքայությունը թող գա, թող քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա. Ըզ հաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ ըզ պարտիս մեր, որպես և մեկ թողումք մերոց պարտաբանած. Մեր ամեն օրվան հացը այսօր ալ մեզի դուր, մեզի ները մեր բարդքերը, ինչպես մենք ալ գներենք մեր բարդագաններուն. Մեր հանապազորյա հացը տուր մեզ այսօր, և ներիր մեզ մեր բարդքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին. Եվ մի տանիր ըզ մեզի փորձություն, այլ փրկե ազ մեզի չարե, զիքո է արքայություն, և զորություն, և փառք հավիտյանս, ամեն. Ու մեզ փորձության մի տանիր, հաբա չարեն մեզ ազատե, քանզի քուք ձեր ցակավորությունը, և զորությունը, ու փառքը հավիտյանս, ամեն. Ու մի տար մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, քանի որ քոնն է ցակավորությունը, զորությունը, և փառքը հավիտյանս, ամեն.